ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Երկու օրից Բրյուսելում կհանդիպեն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հանդիպման օրակարգի մասին հայկական կողմը դեռ տեղեկատվություն չի հայտնում։ Չնայած Բաքվից հայտնել են, որ քննարկվելու է նաև խաղաղության համաձայնագիրը նախապատրաստող աշխատանքային խմբի ձևավորման հարցը, սակայն Երևանը դեռ հրապարակային չի հաստատել այս տեղեկությունը։ Երրորդ օրն է պաշտոնական Երևանը չի հստակեցնում երկու օրից կայանալիք Բրյուսելյան հանդիպման օրակարգում լինելու է նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստը նախապատրաստող աշխատանքային խմբի ձևավորման հարցը։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի խոսքով Ալիև Փաշինյան հանդիպմանը այդ հարցը կհամաձայնեցվի։ Չհերքելով, թե հարցն օրակարգային է լինելու, վարչապետի աշխատակազմից միայն ասել են հանդիպմանը քննարկված թեմաների և դրա արդյունքների վերաբերյալ կտրվեն տեղեկություններ։ Առաջնորդների հանդիպմանը Երևանի օրակարգը չբացահայտեց նաև ազգային ժողովի իշխանական քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը։ Շատ մանրամասներ իհարկե ինքս չգիտեմ, բայց եթե ավելի լայն նայենք հարցին, ես կարծում եմ, որ մեր որդեգրած օրակարգը խաղաղության հասնելու տարածաշրջանում երկարատև, ի վերջո իհարկե հանգելու է նաև խաղաղության պայմանագրի կնկմանը Ադրբեջանի հետ և մեր կողմից պատրաստակամություն հայտնվել է դրա շուրջ աշխատանքներ սկսելու ուղղությամբ և նաև այդ աշխատանքների վերջում, երբ էլ դա լինի, կնքելու այդ պայմանագիրը։ Հիմա արդյոք մենք հենց 31-ին տեքստի շուրջ աշխատելու ենք, թե չէ ես չգիտեմ, որովհետև կարծում եմ, որ այնուամենայնիվ տեքստ ինքնին կարևոր է, բայց նաև կարևոր են սկզբունքները, որոնց շուրջ պետք է տեքստը ձևավորվի։ Եվ մեր կողմը բազմիցս հայտարարել է, որ մենք պատրաստ ենք այդ խոսակցությանը, պատրաստ ենք բոլոր եղած հարցերի շուրջ խոսելու և կոմպրոմիսի գալու, որպեսզի կարողանանք իրոք տարածաշրջանում ունենանք մշտական բաց սահմաններ, չունենանք իրար նկատմամբ որևէ հավակնություններ, փակենք երկարամյա կոնֆլիկտները։ Թե ինչ սկզբունքների հիման վրա են ընդանալու խաղաղության պայմանագրի բանակցությունները, ամիսներ շարունակ պարզ չէ։ Բաքուն Հայաստանի 6 կետանոց պատասխանն անգամ առաջարկ չի համարում, իսկ Հայաստանից պահանջում է միմյանց տարածքային ամբողջականության ճանաչում, տարածքային պահանջների բացառում, նաև սահմանազատում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում, կոմունիկացիաների բացում։ Երևանն ընդունելի է համարում Բաքվի այդ առաջարկները։ Պատասխանել էին Ադրբեջանից Հայաստանը տարածքային պահանջներ չունի։ Առանց հստակեցնելու ինչ կարգավիճակ են պատկերացնում, շեշտել էին հայկական կողմի համար հիմնարար է Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության երաշխավորման, նրանց իրավունքների և ազատությունների հարգման, ինչպես նաև Արցախի վերջնական կարգավիճակի որոշման հարցերը։ Երբ հրապարակվեց Երևանի պատասխանը Բաքվին, վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմությունը պնդեց, Փաշինյանի կառավարությունը Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում։ Խորհրդարանի ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը ամիսներ անց նույնպես առաջիկա բանակցությունների ոչ հայանպաստ ելք է կանխատեսում։ Մենք ունենք ադրբեջանական զինյալներ հայատարածքում, մենք ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք Ադրբեջանում են ընկերության կարգավիճակում, դրա մասին մենք որպես նախապայման, որպես բանակցային նույնիսկ կետ չենք քննարկում, փաստացի դատելով գոնե պաշտոնական պրեսրելիզներից։ Մենք չունենք կարգավիճակի, մենք չունենք ինքնորոշման իրավունքի իրացման որևէ գործիք փաստացի բանակցային գործընթացում, ու այդպես ունենալով իմ խորին համոզմամբ հակահայկական իշխանություններ, մենք գնում ենք բանակցության։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր հեռախոսազրույց կունենա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, լրագրողներին հայտնել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Այսօր Ռուսաստանի և Հայաստանի համար շատ կարևոր օր է, 25 տարի առաջ մեր երկու երկրների միջև ստորագրվեց բարեկամության պայմանագիրը, ՌԻԱ Նովոստիի դերատվական գործակալության փոխանցումը, ասել է Պեսկովը։ Պայմանագրի կնքման 25-ամյակի արդիվ ուղերձներ են հղել երկու երկրների արտգործնախարարությունները։ Պաշտոնական Մոսկվան շեշտել է, որ ռուսական խաղապահ կոնտինգենտը մնում է Լեռնային Ղարաբաղում խաղաղության ապահովման առանցքային գործոնը։ Երևանն էլ իր երախտագիտությունն է հայտնել մեջբերեմ ռուս խաղապահների այն առանձնահատուկ դերակատարության համար, որը կոչված է համապատասխան պայմաններ ապահովելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի խաղաղ և արժանապատիվ կյանքի վերականգնման համար։
Այսօր Արցախի անվտանգության խորհրդի նիստում որոշվել է Հայաստանի հետ կապը վաղը երեկոյան ժամը 8-ից հետո իրականացնել նոր երթուղով։ Մինչ այդ հայտարարվել էր, որ Լաչինի միջանցքը հայերի համար բաց կլինի մինչև օգոստոսի 31-ը ներառյալ։ Մինչ այդ արդեն 4 օր այդ ճանապարհով հայերը եւ ադրբեջանցիները համատեղ են երթևեկում։ Վաղը 20:00-ից Լաչինի միջանցքը փակվում է հայերի համար։ Հայաստան-Արցախ երթուղին կկազմակերպվի 4-7 կիլոմետրանոց ժամանակավոր ճանապարհով, որ շրջանցում է Աղավնոն ու Բերձորն ու Արցախ տանում Բերդաձորի ենթաշրջանի գյուղերով։ Արցախի քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի խոսքով՝ լրիվ ասֆալտապատած, այսօր գծանշում են անում ու տենց մի մանր մոնր կահավորման հարցերի կլուծում, բայց ճանապարհը պատրաստ է։ Ժամանակավոր այս ճանապարհն էլ կգործի միջանցքային տրամաբանությամբ։ Այժմ ռուս խաղապահ զորակազմը նոր հենակետեր է տեղադրում, տեղեկացնում են Արցախի ներքին գործերի նախարարությունից։ Ռուս խաղապահները այդ պայծառությամբ շինարական աշխատանքներով են զբաղված այս ճանապարհի վրա, որպեսզի տեղաբաշխեն առաջիկա օրերին։ Այս ճանապարհը կգործի մինչև գարուն, երբ պատրաստ կլինի միջանցքին փոխարինող հիմնական կորնիձորով ճանապարհը։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ Լաչինի միջանցքը հայերի համար բաց կլինի մինչև այս ամսվա վերջին օրը ներառյալ։ Այսօր, սակայն, Արցախի անվտանգության խորհրդի նիստում որոշում է կայացվել ավելի շուտ տեղափոխել երթևեկությունը։ Այսօր արդեն 4-րդ օրն է Հայաստանն Արցախին կապող Լաչինի միջանցքով հայ-ադրբեջանական համատեղ երթևեկություն է։ Անվտանգությունն ապահովված է, որևէ միջադեպ չի գրանցվել, տեղեկացնում են Արցախի ներքին գործերի նախարարությունից։ Քաղաքացիները ազատ ու անվտանգ տեղաշարժը դեպի Հայաստան եւ Հայաստանից դեպի Արցախ, այդ անվտանգությունն ապահովում են ռուս խաղապահները, ճանապարհին նաեւ կան ադրբեջանական մեքենաներ, համարանիշներով ադրբեջանցներ, որ հանդիպում են հենց այդ միջանցքում, բնականաբար անզեն։ Այս պահի դրությամբ որևէ արտակարգ դեպք պատահարտեղի չի ունեցել։ Ռուս խաղապահները Բերձորի հատվածում հսկողությունն ուժեղացրել են։ Ճանապարհով երթևեկողներից տեղեկացանք, որ արդեն ադրբեջանական դարձած Լաչինում Արցախի ոստիկաններն ու փրկարարներն են ծառայություն իրականացնում։ Օգոստոսի 26-ին ադրբեջանցիները մտան Լաչինի 3 բնակավայրեր՝ Բերձոր, Աղավնոց, Սուս։ Յաշասուն Ադրբեջան, Յաշասուն Գուզակար Ալիբաշկամանդան, Ղարաբաղ Ադրբեջանն է։ Մուտքը աղմկոտ տեսարաններով էր, նախ Բերձորի ցուցանակը փշրեցին։ Հետո ադրբեջանական երաշտությամբ Աղավնո հասան։ Հետո արդեն ադրբեջանական զինվորական մեքենաների շքերթ էր։ Զինվորական մեծաթիվ անձնակազմ Աղավնոյում է նկատելի, իսկ Բերձորում, որտեղով անցնում են նաև հայկական մեքենաները, ճանապարհին հիմնականում անզեն ադրբեջանցիներ են։ Քաղաքում էներգամատակարարման ու այլ հարցեր լուծող մասնագետներ։ Քաշաթաղի հյուսիսային թևից դեպի հարավ կամ հարավային թևից դեպի հյուսիս, հյուսիսային թև տանող ճանապարհը անցնում է հենց Բերձորի միջանցքով, այդտեղ են շատ անցնում ավտոշարացյունը իրենց, և նաև Բերձոր քաղաքի միջով վերևի հատվածից անցնում են ներքևի հատված, քանի որ նոր են եկել այս պահին երևի տեղաբաշխման աշխատանքներ են, այնտեղ ենթակառուցվածքների նորոգման աշխատանքներ։ ԵԱՀԿ-ում Ֆրանսիայի ներկայացուցչությունը շնորհավորել է Ֆիլիպ Ռիքերին ԵԱՀԿ-ի Միսկի խմբի համանախագահ նշանակվելու կապակցությամբ։ Շնորհավորում ենք Ֆիլիպ Ռիքերին Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդականի եւ ԵԱՀԿ-ի համանախագահի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, գրված է ներկայացուցչության Թվիտերյան էջում։ Օգոստոսի 24-ին Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչությունը հաղորդեց պետքարտուղարի եվրոպական եւ եվրասիական հարցերով օգնականի նախկին պաշտոնակատար Ֆիլիպ Ռիքերի Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական եւ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ նշանակման մասին։ Բաքուն կոշտ արձագանքեց, հայտարելով, թե Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, իսկ Մինսկի խումբը վերակենդանացնելու փորձերը կարող են հանգեցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից Միացյալ Նահանգների հեռացման։ ԱՄՆ պետքարտուղարության ներկայացուցիչն էլի պատասխան Բաքվի հայտարարեց, Ռիքերի նշանակմամբ Միացյալ Նահանգները նպատակ ունի հասնել հայ-ադրբեջանական համապարփակ խաղաղությանը։ Պաշտոնական Երևանը եւս արձագանքեց, հայտարարելով, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահության մանդատը որևէ մեկը չի չեղարկել։
Ադրբեջանի նախագահի անունից երկրի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը վաղը աշխատանքային այցով Թուրքիա կմեկնի մասնակցելու հաղթանակի օրվա 100-ամյակի միջոցառումներին։ Այս մասին Ազերթաջ գործակալությանը հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից։ Հասանովի առաջիկա այցի մասին այլ մանրամասներ ադրբեջանական լրատվամիջոցները չեն հաղորդում։ 24 միլիոն դրամի դիմաց զինվորական ծառայությունը 4.5 ամսվա ուսումնական փուլով սահմանափակելու նախագծին բանտի արձագանքել է անպիտան հրթիռների գործով կալանավորված նախկին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, քննադատելով նախաձեռնությունը։ Տոնոյանի պաշտոնավարման օրոք դեռ պատերազմից առաջ նման մի նախագիծ արդեն առաջարկվել էր, բայց պաշտպանության նախարարությունն այն մերժել էր։ Մինչ ընդդիմությունը խիստ քննադատում է կառավարության նախաձեռնությունը, իշխանական պատգամավորներից շատերը խուսափում են կարծիք հայտնել։ Հայրենիքին ծառայելուց ազատելու համար փրկագին են սահմանում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը բանտից այսպես է որակել 24 միլիոն դրամ վճարելու դեպքում 2 տարվա փոխարեն 4.5 ամիս ծառայելու նախագիծը։ 44-օրյա պատերազմից հետո անպիտան հրթիռների գործով կալանավորված նախկին նախարարը նաև հարց է բարձրացրել. արդյոք կհրապարակվեն այն անձանց անուններն, ովքեր կվճարեն մեջբերեմ իրենց զավակներին առնվազն 1.5 տարվա զինված ուժերում ծառայության հետ կապված զրկանքներից ազատելու համար։ Տոնոյանի պաշտոնավարման օրոք պաշտպանության նախարարությունը դեռ 2019 թվականի նոյեմբերին բացասականի եզրակացություն էր տվել իշխանական պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած նմանօրինակ մի նախագծի։ Այն ժամանակ փոխնախարար Գաբրիել Բալայանը հակասություն էր տեսել սահմանադրության և իշխանական պատգամավորի հեղինակած նախագծի միջև։ Հայկ Սարգսյանը առաջարկել էր 10 միլիոն դրամ վճարել և բանակում ծառայել արագացված կարգով ընդամենը 1 ամիս։ Զինվորական ծառայությունը ինչով է պայմանավորված, որն է հիմքը։ Դա սահմանադրությունն է, որտեղ գրած է յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է մասնակցել հայաստանության սահմանների պաշտպանությանը, ճիշտ է։ Հիմա եթե վերցնում ենք սահմանությունը, դա ոչ թե հայեցողական լիազորություն է, որպես այդպիսին, այլ դա պարտավորություն է ուղղակիորեն, որը գրված է սահմանության մեջ։ Իշխանական պատգամավորներից շատերը պնդում են, թե դեռ չեն հասցրել ծանոթանալ արդեն շուրջ 1 շաբաթ շրջանառության մեջ դրված նախագծին։ Պաշտպանության հանձնաժողովի անդամներից պաշտպանության նախկին փոխնախարար Գագիկ Մելքոնյանը ազատությանը փոխանցեց, որ նախագծին ծանոթանալուց հետո նոր միայն կմեկնաբանի հարցը։ Մինչ այդ, պատասխանելով ընդդիմադիրների քննադատությանը, թե այս նախագծով հարուստները կազատվեն ծառայությունից, փոխարենը կծառայեն միայն աղքատ ընտանիքի երեխաները, կարճ արձագանքեց։ Քանի տարի առաջ եմ այդ նույն բանն ասել, որ պետք է ծառայի, որ նորից չստեղծենք այն պայմանները, որ հարուստները չծառայեն, այլ նորից ժողովուրդը ծառայի։ Դե հիմա եկեք այս մի հատ կնայեմ, ես անպայման չստաս։ Բայց այդ գաղափարը ձեզ դուր չի գալիս, հա՞, ճիշտ հասկացա։ Այն որ պետք է հարուստները գումարները վճարեն, չծառայեն, իհարկե։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը նախագծի հետևանքները բանակի համար կործանարար է որակում։ Պաշտպանության նախկին նախարարն ասում է, պատերազմում պարտությունից հետո բանակը պետք է գնար խստացումների ճանապարով, մինչդեռ հակառակ քաղաքականությունն է ընտրվել։ Արցախի ապառազմականացումից հետո, երբ շատ դժվար աղետալի վիճակում ենք մենք դնում Արցախի ժողովրդին, թողնելով առանց անվտանգության երաշխավորի, սա քայլ է հայկական բանակը կազմակերպելու ուղղությամբ։ Էլ չեմ ասում, որ բազմաթիվ բացեր ունի այս առաջարկությունը։ Ես չգիտեմ զինվորական ծառայողները, գեներալները, գլխավոր շտաբը ինչպես է համաձայնվել գնալ նման քայլի, որովհետև նախ առաջինը չեմ կարծում, թե այնպիսի քանակություն է լինելու ազատվողների, որ դրանց գումարների միջոցով մենք կարողանանք պայմանագրային ծառայությունը ընդլայնենք։ Փոփոխության հիմնավորումն այն է, որ 24 միլիոն դրամով մեկ անձի ինձին ծառայությունից ազատելը հնարավորություն կտա պայմանագրային մեկ զին ծառայողի 5 տարի ամսական վճարել 400 000 դրամ։ Նախագիծը օրենք կդառնա ազգային ժողովում ընդունվելուց և նախագահի կողմից ստորագրվելուց հետո նոր միայն, թե երբ է դա նախատեսվում դեռ հստակ չէ։ ՄԱԳԱՏԵ-ի մասնագիտական խումբը հաջորդ շաբաթ պատրաստվում է այցելել Զապորոժիայի Եվրոպայի ամենամեծ ատոմակայան։ Մինչ այդ 6 ռեակտոր և միջուկային թափոնների պահեստ ունեցող ատոմակայանում շարունակվում են մարտական գործողությունները։ Ուկրաինան և Ռուսաստանը միմյանց են մեղադրում հրետակոծությունները և այդպիսով փորձագիտական խմբի այցը տապալելու փորձի համար։
Atomային energiայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին հայտնել է, որ փորձագետների թիմը իր ղեկավարությամբ այս շաբաթ կհասնի Զապորոժիայի ԱԷԿ, տեղում ծանոթանալու իրավիճակին։ Օրը եկել է Զապորոժիայի ԱԷԿ-ին աջակցության և օգնության առաքելությունը ճանապարհին է։ Մենք պարտավոր ենք երաշխավորել Ուկրաինայի և Եվրոպայի ամենախոշոր ատոմակայանի անվտանգությունը, հպարտ եմ առաջնորդելու այս առաքելությունը, Թվիտերում հայտնել է ԱՏՄԻԳ-ի ղեկավարը։ Մերտ ընդ մերտ սաստկացող մարտական գործողությունները սպառնում են ԱԷԿ-ին, որն ունի 6 ռեակտոր և միջուկային թափոնների պահեստ։ Գրոսին և նրա թիմը պետք է պարզեն, թե ինչ աստիճանի ֆիզիկական վնաս է հասցվել համալիրին, ստուգեն անվտանգության համակարգերի աշխատանքը, հասկանան, թե ինչ վիճակում են ատոմակայանի աշխատակիցները, տեղում իրականացնեն հրատապ երաշխիքային գործողություններ։ Այդ ԱԷԿ-ը բարդ կացության մեջ է։ Ռուսները գրավել են Զապորոժիայի շրջանի զգալի մասը, սակայն չեն մտել բուն Զապորոժիա քաղաք։ Նրանք հսկողության տակ են վերցրել էներգոդարը, ավան, որը կառուցվել է հատուկ ատոմակայանի աշխատակիցների համար։ Նրանց ստորաբաժանումը տեղակայվել է ատոմակայանի տարածքում, բայց այնտեղ աշխատում են ուկրաինացիներ։ 2014 թվականի դրությամբ այնտեղ աշխատել է ավելի քան 11,500 մարդ։ Ռուսները և ուկրաինացիները միմյանց են մեղադրում կայանի շուրջ մարտական ակտիվության համար։ Ըստ Կիևի, ռուսները այնտեղից կրակ են բացում ուկրաինական թիրախների ուղղությամբ, գիտակցելով, որ ուկրաինացիները չեն համարձակվի պատասխանել ու վտանգել կայանը։ Մոսկվան էլ ամեն օր հաղորդում է ուկրաինացիների կողմից կայանի տարածքը հրետակոծելու մասին։ 3 երեկոյան Վերստին հրետակոծություն էր։ Երկու կողմերն էլ պնդում են, թե դրանց նպատակն է տապալել ատոմային էներգիայի միջազգային գործակալության թիմի այցը։ Զոհվել է առնվազն 9 մարդ։ Էներգոդարի Կիևին հավատարիմ քաղաքապետ Դմիտրի Օրլովը Telegram ալիքում գրել է, թե հարվածի տակ են հայտնվել էներգոդարի 3-րդ և 5-րդ թաղամասերը։ Իսկ ինչ կլինի, եթե իրականացվի ամենահոռետեսական սցենարը և միջուկային աղետ պատահի։ ԱԷԿ-ից ընդամենը 55 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Զապորոժիա քաղաքում իշխանությունը բնակիչներին յոդի հաբեր է բաժանում։ Ենթադրվում է, որ յոդը օգնում է օրգանիզմին միջուկային ճառագայթման դեպքում։ Сказали те, що доросли таблетку, а от мене дитина син 8 років, там пів таблетки. Мез ասել են, որ չափահասը պետք է 1 հաբ խմի։ Ունեմ 8 տարեկան երեխան, նրան էլ կես հաբ, ասել է Զապորոժիայի բնակիչ Վիտալին։ 1986 թվականի ապրիլի 26-ին Չեռնոբիլի ատոմակայանի սարսափելի աղետից հետո Ուկրաինան միջազգային հանրության օգնությամբ ամրացրել է ԱԷԿ-ները, հաստատվել և գործում են անվտանգության ապահովման խիստ ընթացակարգեր։ Համալիրը և դրա ամենակարևոր շինությունը՝ ռեակտորը, տեսականորեն կարող են դիմանալ ռումբերի և հրթիռների հարվածներին, կպահպանվեն նույնիսկ եթե մեծ օդանավ ընկնի դրանց վրա, բայց միտումնավոր կամ պատահական հարվածներից կարող են տուժել ռեակտորի անվտանգ աշխատանքը ապահովող հովացման, հոսանքի և ջրի մատակարարման համակարգերը, և այդ դեպքում առանց ռուսական կամ ուկրաինական ռումբի հարվածի էլ ռեակտորը կարող է պայթել։ Սա է ցանկանում կանխել ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը, իսկ այսօր մարդիկ յոդի հույսին են մնացել։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին հետևեք ազատություն.gt.am կայքում և սոցիալական ցանցերի մերեջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 18:00-ին է։